Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն աստորված ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին երրորդ գումարման 7-րդ լիագումարի նիստը ազգային ինքնության ու պետականության շուրջ նախագահ Արմենակ Աբրահամյանի ելույթը, Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության գործունեությունը, Լիդիա Մարկոսյան, հայ-ամերիկյան հասարակական կյանքի սկզբնավորումը, Քրիստոֆեր Օսկանյանի 1835 թվականի դասախոսությունները, հայկական սյոլեզի պատմությունը, եկեղեցուց մինչև մետաքսագործություն, 1910 թվականի աշխատավորական շարժումներ, Ռուզան Արցախադուստրը Երևանյան բեմում նորից արցախցի դերասաններն են, խայասօր կարևոր աջակցել Արևմտյան Հայաստանապետական հեռուստատեսությանը, միացիկ մեր վետերաններին։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության Երևանյան առաքելությունում ազգային ժողովի հերթական նիստն է իրար։ Նիստի նորակարգը ներկայացրել է ազգային ժողովի նախագահ Տիկին Էլի Հարությունյանը, բացման խոսքով հանդես է եկել Հանրապետության նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, անդրադառնալով հայ ժողովրդի իրավունքների պաշտպանությանը, ազգային ինքնության պահպանմանն, ինքնորոշման իրավունքի կարևորությանը։ Յուրային ելույթում նախագահը շեշտել հայ ժողովուրդը հաղթահարել է պատմական ծանր փորձությունները, շարունակում հավատարիմ մնալ իրան ազգային ու պետական իղձերին ու հրաժարվում չի իրան իրավունքները։ Նիստին վաղ Տիկին Էլի Հարությունյանը ներկայացրել ազգային ժողովի պատգամավորության թեկնածուներին։ Քվեարկության արդյունքները պատգամավոր ընտրվել Կարո Կարապետյանը, որից հետո տեղի ունեցել երդման հանդիսավոր արարողությունը։ Օրակարգային հարցերի շրջանակում ներկայացվել նաև ազգային ժողովի հանձնաժողովները, որոնց թվում են իրավաբանական վետերանների, հաշմանդամություն ունեցող անձանց հարցերի, հյուպատոսական կապերի, կրթության ու գիտության, տնտեսության ու էներգետիկայի զարգացման, ընտանիքի կանանոցը խոխորձնան սպորտի ցեղասպանության հատուցման, Արցախը, հունցը նաև այլ մասնագիտացված հանձնաժողովն է։ Նիստը անցկացել գործնական մթնոլորտում ընդգծել ազգային շահերի պաշտպանության ու պետական կառույցների զարգացման ուղղված աշխատանքների շարունակականությունը։ Հարգելի հայրենակիցներ, մեծ պատիվ է մասնակցել կարևոր նիստին ու քննարկել մեր ազգային նպատակներին ծառայող ծրագրերը։ Մենք վստահ ենք շարժում ենք ճիշտ ճանապարհով առաջնորդվելով համահայկական շահերով ու ազգային արժեքներով։ Հայ ժողովուրդը դարեր շարունակ պահպանել է իր ինքնությունը, պատմությունը, մշակույթը շնորհիվ իրան ազգային կենտրոնների ու համայնքների։ Սոր մեր կարևորագույն պարտականությունն է ժառանգությունը փոխանցել գալիք սերունդներին կրթության, ազգային գիտակցության ու հայրենասիրական դաստիարակության միջոցով։ Ջահելները պիտի ճանաչեն իրենց պատմությունը, գիտակցին իրենց պատասխանատվությունը ազգի ու պետության հանդեպ։ Մեր բանակն ու պետական կառույցները պիտի շարունակեն ամրապնդվել ազգային փորձի, գիտելիքի, միասնական կամքի հիման վրա։ Մենք համախմբված աշխատանքի պատասխանատվության ու նպատակասլության շնորհիվ կարենք ապահովենք մեր ժողովրդի արժանապատիվ ու անվտանգ ապագան։ Շնորհակալություն սաղ ներկաներին։ Տիկին Լիդիա Մարկոսյան, պարոն Հանրապետության նախագահ, Տիկին ազգային ժողովի նախագահ, Տիկնայք ու պարոնայք, սիրելի հայրենակիցներ, սոր ներկայացնում եմ վերջին ամիսների ընթացքում իրականացված մեր գործունեության համառոտ ամփոփումը։ Այս ժամանակահատվածում շարունակալ ենք ամրապնդել մեր ինստիտուտները, զարգացնել միջազգային կապերն, պաշտպանել հայ ժողովրդի իրավունքները։ Կայացան խորհրդարանական նիստեր, շարունակվել է համագործակցությունը տարբեր կառույցների ու գործընկերների հետ, հունց նաև ակտիվ աշխատանք է տարվել իրավական ու դիվանագիտական ոլորտներում։ 2026 թվականի ապրիլի 24-ին հիշատակի միջոցառումները ևս մեծ հնարավորություն տվել հարգելի հայերի ցեղասպանության զոհերի հիշատակը ու բժիշկների արդարության ճանաչման ու պատմական իրավունքների հարցերը։ Միաժամանակ շարունակվել են մեր իրավական նախաձեռնությունները միջազգային հարթակներում ուղղված հայ ժողովրդի հավաքական իրավունքների պաշտպանությանը։ Այս ամեն ինչը մի նպատակի է ծառայում՝ պահպանել մեր ազգային ինքնությունը, ամրապնդել մեր կազմակերպվածությունը, շարունակել ազգային վերակազմավորման գործը։ 1834 թվականին ջահել օսմանահայ Քրիստոֆեր Օսկանյանը ժամանալ է Նյու Յորք, ուսումը շարունակել Նորաստեղծ Նյու Յորքի համալսարանում։ Իրան կարողությունները արդեն իսկ գրավածունել էր Կոստանդնուպոլսի ամերիկյան միսիոներների ուշադրությունը։ 1835 թվականին Օսկանյանը հանդես եկալ դասախոսությունները, որոնք համարվում են ամերիկայում հայկական հանրային ներկայության առաջին կարևոր դրսևորումները մինը։ Հետագայում ինքը շփվել է իրան ժամանակի հայտնի մտավորականների ու քաղաքական գործիչների հետ, այդ թվում Ռալֆ Վալդո Էմերսոնին ու Աբրահամ Լինքոլնի հետ։ Պատմաբանների գնահատում է, որ Օսկանյանի գործունեությունը խորհրդանշում է հայ-ամերիկյան հասարակական կյանքի սկզբնավորում ու հայերի առաջին կազմակերպված հանրային ներկայացումը Միացյալ Նահանգներում։ Բուրսայի հյուսիսում գտնվող Սոլեզ շենի հայ համայնքի պատմությունը ներկայացվել է Շտեղա Սոլեզը խորագրավ հանդիպման վաղտը վերը կազմակերպված այլ Եսայան ասոցիացիայի կողմից։ Գրողու ճարտարապետ Զաքարիա Միլդանօղլուն ներկայացրել է շենի պատմությունը, անդրադառնալով եկեղեցական ու կրթական կյանքին, հունցը նաև մետաքսագործության ու ձիթապտղի յուղի արտադրության իրան հիմնված տնտեսությանը։ 20-րդ դարի սկզբին Սոլեզը իլալա զարգացած հայկական բնակավայր, յուրան եկեղեցիներով, շկոլներով, արտադրական կենտրոններով։ Սուրբ Հրեշտակաբերդ եկեղեցին համայնքի կարևոր հոգևոր կենտրոններն այլ, իսկ շկոլներում կրթությունն ստանալիս հարյուրավոր աշակերտներ հատուկ ուշադրություն դարձվել 1910 թվականի կնանոց աշխատավորական գործադուլին վերը տարածաշրջանում աշխատավորական իրավունքների հետ մղված վաղ սոցիալական պայքարները միննալել։ Ստեփանակերտա դրամատիկական թատրոնի մշտական խաղացանկը հարստանալու է։
Համալրվելու է Ռուզան Արցախադուստրը բեմադրությունով հայ դասական Մուրացանի Ռուզան պիեսի հիման երան ներկայացման պրեմիերան 9-ականա հունիսի 28-ին ու 29-ին համազգային թատրոնի բեմում Արցախցի դերասանները ներկայացնեն կանոն հայրենասիրության ու ազատության հետի պայքարի պատմությունը ջահիլ հայ իշխանուհի Ռուզանի հերոսական կերպարի ու ազնազոհության համատեքստումը։ Մուրացանի ստեղծագործությունը նվիրված է 13-րդ դարում թաթար-մոնղոլական արշավանքների ժամանակաշրջանում Արցախում տեղի ունեցող իրադարձություններին։ Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությունը հավատարի մնալ ավիրան սկզբունքներին է եշողներին շարունակում է իրանախափանգործը թազյա մոտեցումներով։ Հունցը արդեն գիտում ենք մեր հեռուստատեսությունը ինքնագովազդավ չի զբաղվում։ Հիմնականում հեռարձակում է Արևմտյան Հայաստանապատմության հյուրաներկայնա ապագայի մասին տեղեկատվություն։ Ուրիշ լուրեր էլ ատամ։ Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությունը գրանցել է ամենակարևոր նվաճումները։ Մինը հրատարակել է Արևմտյան Հայաստան շաբաթաթերթը վերի նպատակն պահպանել ու տարածել մեր պատմությունը, մշակույթի ինքնությունը։ Մունք նաև թափանցիկ ու մաչելի ձևով ներկայացում ենք Արևմտյան Հայաստան Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովի այլ կառույցների քաղաքական զարգացումները։ Սիրելի հայրենակիցներ, ձեր քմագավը մեր հեռուստատեսության հնարավորությունները ավելի ընդլայնվում ու պնդանում ենք միասին ենք ուժեղ։ Հայ վետերանների ու քեմագանողների միավորում, ֆրանսիացի վետերանների ու հայկական ծագումով դիմադրողների միավորում։ Եթե 18-ից 70 տարեկան ըմբին պատար ազատ վախտունի կարիք միանաք հիշատակի պահապաններին պատիվ հայրենիք ախպերություն։ Ձեր խնդիրն է ինական պաշտոնական արարողություններին պիցրցնել Արևմտյան Հայաստանադրոշը։ Հիշատակի պահապանները իրենց նշանակալի ներկայությունով պաշտոնական արարողություններին այն հիշատակի արարողություններին, որոնց մասնակցում են այլ կազմակերպություններ եւս պատվում են հայ զինվորների նակամավորներին վեր 1916 թվականից մինչև մեր օրերը իրենց կյանքը վտանգի տակ էին տիրել ֆիզիկական վտանգի տակ գտնվող քաղաքացիական բնակչությանը։ Խնդրում ենք հապաղեք վեճ կապվեցիք նախագահ Ժան Ղազարոսյանի հետ պատար ավել տեղեկություններ ստանալի հետի։ Սիրելի հայրենակիցներ, սրվայ տեսքանք պատրաստալ ապրիկ ուշադրության հետի պնդկացիք։